Meridian կենտրոնում մեկնարկած ոսկերչական միջազգային ցուցահանդեսին թերևս ամենաշքեղ տաղավարով է ներկայացել Artyom's բրենդը՝ յուրահատկություն, գեղեցկություն և որակ։ Ահա այն ամենը, ինչը ստեղծված է ամենանոր փաճաշակ հաճախորդի համար։ Ինչպես հայտնի է, Artyom's բրենդը ներկայացնող ընկերությունը զբաղվում է ոսկուց և թանկարժեք բնական քարերից ստեղծված զարդերի թողարկմամբ։ Առանձնահատկությունը այն է, որ յուրաքանչյուր նմուշ սեփական դիզայներների մտահղացմամբ է ստեղծվում, հավաքածուն դարձնելով ինքնատիպ ու յուրահատուկ։ Իդեպ Artyom's բրենդն ունի նաև էքսկլյուզիվ հավաքածու, որոնք հիմնականում թողարկվում են սահմանափակ քանակությամբ։ Ցուցահանդեսին ընկերությունը ներկայացել էր այդ բացառիկ զարդերի նմուշներով։ Մենք ներկայացնում ենք ոսկուց և բարձրորակ բնական քարերից պատրաստվող զարդերի լայն տեսականի։ Ընդ որում արտադրության մեջ փորձում ենք համատեղել թե ոսկերչության մեջ առկա և տարիներ շարունակ փոխանցվող ավանդույթները, թե այս բնագավառում շրջանառվող նորագույն միտումները։ Ունենք պրոֆեսիոնալ դիզայներների և ոսկերիչ վարպետների մեծ թիմ, ում շնորհիվ կարողանում ենք տարբերվել զարդերի շուկայում, թե մեր ոճով, թե մեր արտադրանքի որակով։ Մեզ համար առաջնային են մեր զարդերի որակը և յուրօրինակությունը, որովհետև հենց դա է ապահովում մեր կապը մեր հաճախորդների հետ։ Մեր խանութ սրահում առկա բոլոր զարդերը էքսկլյուզիվ են, քանի որ բոլորը մեր նկարիչ դիզայներների մտքից ուտն են և ոչ մի տեղից չեն պատճանվում։ Այս պահին ցուցադրվող զարդերի մեջ ունենք էքսկլյուզիվ նմուշներ, որոնք պատրաստվել են հատուկ ցուցահանդեսի համար։ Իդեպ Artyom's ընկերությունը յուրաքանչյուր հաճախորդին ձեռում է հնարավորություն պատվիրելու անհատական զարդը սեփական մտքի լուծմամբ ու պատկերացմամբ։ Կատարում ենք անհատական պատվերներ, որի համար կարող են զանգարել կամ այցելել Artyom's մեր դիզայներները, կփորձեն իրականացնել ցանկացած մտքի թրիչք և կյանքի կոչել։ Artyom's ընկերությունն իր զարդերի պատրաստման համար օգտագործում է բարձրորակ ոսկի և թանկարժեք քարեր։ Օգտագործվող քարերի շարքում գերակշռում են ադամանդը, օպալը, ալեքսանդրիտը, զմրուխտը, մարգարիտը և այլն։